բավականին մեծ քանակի մարտիկ եկել էին հետ արկրված մեր տարբեր ծրագրերը, որ արդեն իսկ իրականացնում ենք եւ նաեւ ունեցանք որոշակի գաղափարների փոխանակում թե ինչ ծրագրեր առավել ար, արժունավետ կլնեն մեր լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված քույրերի եւ եղբայրների համար եւ այս քննարկման արդյունքներով մենք այն նախագծերը, որոնք որ մշակել եվ ներկայացրել էին կառավարություն, որոշակի փոփոխություններ կկրեն։ Բացահայտացին մի շարք խնդիրներ, որոնցից մի մասը կարծա ժամկետ այսպային տեխնիկական հարցերի հետ կապված լուծելի խնդիրներ էին հարկային համակարգերի փողկորցելության հետ կապված հարցեր կային։ Նմատիպ տեխնիկական հարցերի հետ կապված մենք որոշակի պատասխաններ տվեցինք, բայց հասկանալի է, որ այս ընթացքում մեր հարկային գործընկերներն ինքն էլ աշխատում են փորձելով տալ տեխնիկական լուծումներ, որը հնարավոր կդարձնի հնարավորն է արագ իրենց եւ ան խախան աշխատել Հայաստանի հարկապետի ծառայցքում։ Միջնաժամկետ հատվածում ավելի շատ հարցեր կային ծրագրերի հետ կապված թե ինչ ծրագրերը եկոմիկային նախարարство իրականացնում որոնցից իրենք կարող են օգտվել դրանք մի քանիսն են երևի թե այսpaid-ին մեր մասնավոր հատվացի զարգացման ամենանդարձակ ծրագիրը տնտեսական արդիականացման միջոցառումն է որի շրջանակներում արդեն կնկվել է 2500-ից ավել վարկային պայմանագիր եւ 400 միլիոն դոլարից ավել միջոցներ հասանելի է դարձվել արտոնյալ տոկոսներով հայաստանի հարավեցյան քաղաքացիներին ծրագիրը գործել է նաեւ լեռնային Ղարաբաղի տարածքում և տեղահանումից հետո բնականաբար այն բիզնեսմենները, որոնք ուզեն մաս կազմել ծրագրի, օգտվել ծրագրից, նույնպես հնարավորություն ունեն դա անելու։ Իհարկե, ծրագիրը ենթադրում է բանկային ֆինանսավորում, եթե մի փոքր փորձեմ առանձնացնել, թե ինչ է իր այս ներկայացնում ծրագիրը, ըստ էության, ոչ թե բավականին բարձր սામանաչապով, ոչ թե 10 միլիարդ դրամի սામանաչապով, ընկերությունները կարող են ձեռք բերել մեքենասարքավորումներ որոնց տոկոսակար գումարները պետությունը субսիդավորում է 36-ից 42 ամիս տեգե տեվողությամ կախված գումարի չափից եւ որոշակի այլ պայմաններից կախված արժույթից կախված նրանից թե լիզինգ եթե վարդ որոշակի փոփոխություններ կան տոկոսակար գումարների մեջ դրանք կառավարության որոշմամբ հստակ համանված են մեր բանկ գործընկերները տեղյակ են դրանցից և բիզնեսմենները կարող են սկզբի մոտենալ ցանկացած Հայաստանում հարաբերություն գործող ֆինանսական կառույց, կազմակերպություն եւ ստանալ համապատասխան տեղեկատվություն։ Տեղեկատվություն զետեղված է նաեւ եկonomikայի նախարարության կայքում, այնտեղ նաեւ հասանելի են հերրախոսաբարներ, mail-եր, որոնցով մեր գործընկերները կարող են դիմել նախարարության եւ ստանալ իրենց ուզող հարցերի պատասխաններ։